Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հիմա տեղափոխվենք 16 թվական։ Քարորիա պատերազմ։ Ինչն էր արդեն աշխատում մեր դեմ։ Կայունությունը Ադրբեջանում, Հեյդար Ալիևը կոնսոլիդացրեց իշխանությունը Ադրբեջանում, փոխանցեց իր որդուն եւ վիճակը բավական կայուն է։ Հայաստանում ներքին լարվածությունը որոշակի աստիճան արդեն ուներ։ Հայաստանում այն ժամանակ հայտնվել են բազմաթիվ ինժեներներ, որոնց ոնց որ հիմնական նպատակը այդ գլոբալիստական կառույցություններ Հայաստանում ազգային արժեքահամակարգի քայքայում եւ հենց այդ ժամանակ արդեն զգացվում էր, որ այդ ձայնը իսկապես լսվում էր, որովհետեւ ակտիվ երիտասարդ կասեի նույնիսկ բանիմաց եւ բավական աղմկոտ մի շրջանակ էր ձևավորվել եւ այդ շրջանակին շատ արդյունավետ սպասարկում են բազմաթիվ լրատվամիջոցներ, որոնք ձևավորվել էին բավական լուրջ ֆինանսավորման արդյունքում։ Վերջերս միայն մենք իմացանք, թե ինչ գումարներ է USAID-ին ծախսել մեզ նման երկրներում, Հայաստանի նման երկրներում նման համակարգեր ստեղծելու եւ կայացնելու ուղղությամբ։ Նույնիսկ վերջերս մի շշմելու մի բան եղավ, երբ պարզվեց, որ հոլիվուդյան աստղերը հերթով որ գնում էին Ուկրաինա, ասես ասենք, վճարովի հուզվելու համար։ Սա մի շշմելու բան է, բայց սա փաստ է։ Եվ այս համակարգը եւս բավական լուրջ դերակատարություն ունեցավ Հայաստանում եւ ներքաղաքական եւ ընդհանրապես ազգային միասնությունը քայքայելու ուղղությամբ։ Եվ ինչը աշխատեց եւս մեր դեմ, ադրբեջանական բանակը շատ ավելի մարտունակ էր, քան առաջի պատերազմի ժամանակ։ Իրենք հետևություններ արել էին եւ շատ հետեւական պատրաստվում էին հերթական պատերազմին։ Եվ առաջի անգամ ակնհայտ էր, որ անօթաչու սարքերը լուրջ դերակատարություն են ունենալու հայտակա պատերազմների ժամանակ։ Սա պետք է շատ լուրջ ահազանգ լիներ լուրջ փոփոխությունների համար նաև մեր պատկերացումների մեջ, թե ինչպիսին է կարող լինել հաջորդ պատերազմը։ Բայց կրկնում եմ, որակական առումով հայկական բանակը մարտունակ էր եւ այդ քարորիա պատերազմի ժամանակ այդ մարտունակությունը դրսևորվեց։ Կրկնում եմ, ահազանգ կար, խնդիրները արդեն երևում էին եւ սա նշանակում էր, որ պետք էր շատ ավելի այսպես ասենք, անկյանտակ նայել ներկա իրավիճակին եւ կտրուկ գործողությունների դիմել։ Ես գիտեմ, որ բավական լուրջ քայլեր փորձում էին ձեռնարկել, անում էին, բայց ամեն ինչ փոխվեց 18 թվականից հետո։ Հիմա, որովհետեւ կրկնեմ, այստեղ ուղղակի մի քիչ որոշ փակագծեր բացեմ եւ հակաօդային պաշտպանության վերաբերմունքը եւ անօթաչու սարքերի եւ բանակի կառուցվածքի վերաբերյալ իսկապես լուրջ քայլեր ձեռնարկվում էին։ Առաջի գծի հագեցվածությունը տարբեր սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս ուղղակի կանխարգելիչ միջոցառումների։ Հիմա ինչ մենք ունեցանք 20 թվականի հոկտեմբերից։ Հասարակությունը Հայաստանում բևեռվածությունը ուղղակի ֆանտաստիկ մակարդակի էր արդեն, բաժանված էր հասարակությունը սևերի, սպիտակների, հների, նորերի, թալանչինների, ոչ թալանչինների եւ գիտեք, սա բան էր,
Եվ այս ամենը տարածվեց ոչ միայն քաղաքական այսպես մակարդակի վրա, այլ նաև ուղղակի պրոյեկցիա արվեց բանակի վրա։ Ահաբեկվում էր գեներալիտետը եւ հանրային ընկալման մեջ այն ժամանակ գեներալները սկսեցին ընկալվել որպես ասենց բանակը թալանող, բանակով չզբաղվող մի շերտ եւ ես նույնիսկ այն ժամանակ մի բան հասկացա, որ մարտական անցյալ ունեցող գեներալները հանրային վայրերում սկսել են ավելի շատ հայտնվել քաղաքացիական հագուստով։ Ոնց որ առաջ եթե այդ զինվորական հագուստը հպարտության առարկա էր, մի պահ փորձում են թաքցնել ու sense երևացող տեղերում չերևալ այդ հագուստով։ Սա բանակը քայքայելու, բանակը քանդելու գործիք էր։ Անուղում էր դա գիտակցաբար, թե ոչ գիտակցաբար, ես չգիտեմ։ Չեմ ուզում գնահատական տալ տվյալ դեպքում, բայց սա փաստ էր։ Եթե փորձի որևէ մեկը ձեզանից ուսումնասիրել 18, 19, 20 թվականների մամուլը, դուք կտեսնեք, որ սա գերակա, այսպես տեղեկատվական դաշտի հիմնական թեմաներից մեկն էր։ Եվ սա չէր կարող լուրջ ազդեցություն չթողնել բանակի վրա։ Որտեղ հրամանատարական կազմը ուղղակի ահաբեկվում էր ամեն օր տեղեկատվական դաշտում։ Սենց ասա, այն ժամանակ ընդհանրապես երկրում իրավիճակը բավական փոխվել է, կառավարման մոդելներ փոխվել եւ պոպուլիզմը իսկապես դարել էր բավական լուրջ գործոն գրեթե ամեն ինչում։ Եվ միգուցե լավ, ես մեկ քայլ վերադառնամ, ես նշեցի, որ բանակում լուրջ փոփոխություններ էր պետք կապված այն դասերից, որոնք մենք պետք է քաղայինք քառօրյա պատերազմից։ 18 թվականից ուղղակի դա անտեսվել է, ոչ ոք չէր էլ հետաքրքրվում, ուղղակի մի կողմ էր դրվել եւ հիմնական բանակի բարեփոխումները դարել են ավելի շատ մեծ ուշադրություն, ես ասում եմ դա եւ այն ժամանակ ընդունված տերմիններ կլուբնիչնի բարեփոխումները, որտեղ հիմնական տեղը, որտեղ այցելում էին պաշտոնյաները, դա ճաշարանն էր, սա շատ էր դուր գալիս ծնողներին, ում զավակները բանակում էին ծառայում, բայց մարդիկ չէին գնում պոլիգոններ, չէին ընդհանրապես հետաքրքրվում մարտական պատրաստվածությանը, այլ հիմնական թեման եղել է, թե զինվորին ոնց են կերակրում, կենցաղը ինչպիսինն է, ինչը լավ է, բայց բանակը դրա համար չի, բանակը մարտական եւ ամբողջ այդ ծախսերը պետք է ուղղեին մարտական պատրաստվածության վրա, այլ ոչ թե այլ նպատակների վրա։ Հիմա սա էր։ Եվ նայեք, ինչ է բանակը։ Ունի 2 տարվա ցիկլ։ 2 տարում դու զորակոչը գալիս է, այդ զորակոչին 5-6 ամիս պետք է պատրաստելու համար, 2 տարի հետո զորացրվում է։ 2 տարի մարտական պատրաստության հարցով չզբաղվես, դու այլևս բանակ չես ունենալու։ Ուղղակի բանակ չես ունենալու։ Կամ բանակի մարտունակությունը շեշտակի անկում է ապրելու։ Մոտավորապես այսպես էր վիճակը, որտեղ KPI-ը, եթե դրվում է, ճաշարանը, այլ ոչ թե պոլիգոնը, բոլոր սպայական կազմը, եւ սպայական կազմը փոխվեց այն ժամանակ, սկսում է զբաղվել ճաշարանով, այլ ոչ թե պոլիգոնով։ Եվ ունեցանք այն, ինչ ունեցանք։